Օրիցոր, սպասում ենք, օրիցոր, լուսը բացվում, ասում ենք, այսօր երեխեն դուրը կբացի, կմտնի, չեմ կտրում հույսս, որ իմ երեխեն գալու, բանը գալու է, ես գիտեմ էտի, ես հույսս չեմ կտրում. Անհայտ կորածների մեջ նա, նախ դը, ոնց որ ասած մահացածների մեջ չկա, թե գերի է, թե անտառներում փախկված երեխես, թե ինչ է, գիտեմ, որ գալու է. Երեք ամսվա ծառայող էր, ինքը երկու ամսվա ծառայող ա եղել, որ զանգել ասել ա մամաս մա, ինձ ասմա ասել են, որ երեք ամիս, ասմա երեք ամսից հետ վաբշե, ասմա վեց ամսից հետո են ասմա բան տալիս, բայց մամա ինձ ասել են երեք ամիսըդ լրանա, քեզի սարկենք սերժանտ. Ասեմ, բալես, ոչ մի բան չեմ ուզում, սաղ սալամատ ծարայ, հել արի տուն ինձի ոչ քո սերժանտնա, պետքը ոչ մի բան։ Սամբա ուշու կարատե երկրորդ տեղնա գրավել, իսի յորորդ տեղնա, որ գնացել ա գրավեց, իսի իրա բանի պատվոգրերն են, որ ռազմագիտության, որ տարել են ռազմագիտության բանելով են տարել, առաջի երկրորդ տեղերն է գրավել։ Եթե օրինակ ասում եմ, մահացած լինի, գոնե թող բերեն, իմանամ, որ մահացելա տեղ կլինի, գնամ լացելու, իրադասարացին մահացելա, մերը գիտի, որ այդ ինչը իրա տեղն է գտնում, լացում է գալիս է հանգստանում է, գոնե եթե մահացածը թող դիակն էլ բերեն, համաձայն եմ էլի, որ տեղ ունենամ գնալու լացելու, գոնե հանգստանամ, ասեմ իմ երեխուն ճարել եմ, ես ինչ տեղն է գնամ լացեմ, կշտանամ գա, այդ ցավը իմ հետ մնա, իմանամ, որ ցավը իմ հետ է։ Առաջին թորոսը, մեր հիացմունքները, մեր ուրախությունները, ողորմածիկ կնոջս հետ, մի ուրիշ բան էլ, կարելի ասած ինչքանով ծնողն ա պահել, մի հետքան էլ մենք ենք պահել, մեծացել, բար ուրուցոց մեջ էի պահում, շատ եմ ուրախանում, որ գյուղից հատկապես բոլորն էլ ինչ բարի դրացիական խոսքեր են արտահայտվում, ինչ կարգի տղա է այլ է, շրջապատում, ընկերությունում, դպրոցում, անկախության օրը պարադին տարել են պարադ, երեխես ուրախանում էր, նայում էր, պապի որ մետենան ես էլ եմ, սիվ, զինվոր, զինվոր, հիմա ջերույությանն էլ ենք համուզար, ջերիլն է, ջերիլն է, հալբաթորերից մի օր կգա, դրացնա, սոք ու դրացնելա։ Չոնի դիես, ես տարի սախ մենակ եմ անելու իմ բոլով,
մենակ եմ մտնում ու համասը սաղկո հետ է անում։ Դու իմ հետ հավաս արանում է իրա իմ բալա։ Չեմ կարում ոչ մի բան անեմ այ իմ բալա։ Քո դրած խաղողն է նա, ասում իր նա իմ որ կամտեմ, նա իմ եմ տարի։ Երբ եմ ես քեզնից մի լուր ստանալու իմ բալա, այ իմ բալա։ Քեզ եմ կանչում, այ Արմեն, ծիծաղիկ մեռնեմ քո, այ Արմեն։